Այսօր ես այցելում եմ ժամանակին բոլոր հանցագործների ահ ու սարսափ դարձած բանտը, որը գտնվում է Սան Ֆրանցիսկոյից 2 կիլոմետր հեռավորության կղզու վրա եւ այն կոչվում է Ալկատրաս։ Սավակի ահավորը, ոնց են այդ մարդիկ տարիներով ապրել այստեղ։ Եթե խախտես օրենքը կհայտնվես բանտում, իսկ եթե խախտես բանտի օրենքը, ապա կհայտնվես Ալկատրասում։ Մի հատ զուգարան, լվացարան ու նստելու տեղեր։ Ալկատրասում հայտնվող հանցագործները այնտեղից ելք չունեին դուրս գալու, քանի որ առաջին հսկողությունը այնքան խիստ եւ ուժեղ էր, որ փախուստի փորձ կատարելիս անհապաղ գնդակահարում եւ սպանում էին հանցագործների, եւ երկրորդ բանտի շրջակայքում այն շատ ու շատ սպիտակ շնաձկներ։ Փակվելը ընդհանրապես լույս չեն տեսել այստեղ մնացող մարդիկ, շատ սարսափելի է։ Որս ի՞նչ է։ Իսկապես ահավոր է այս ամեն ինչը։ Կարո՞ղ չկարանանք ստեղից դուրս գանք էլ նավչելնի հետ գնացող։ Պատկերացնու՞մ եք, ասենք 24 ժամ մնայինք Ալկատրասում։ Այս պահին գնում ենք, որպեսզի հերթ կանգնենք, նստենք նավը եւ նավով շարժվենք ուղիղ 2 կիլոմետր դեպի կղզի։ Մինչ հերթի մեջ մտնելը ցանկանում ցույց տալ, թե ինչ է գտնվում ստեղ, մինչեւ նավը նստելը։ Ինչպես տեսնում եք, այստեղ գտնվում է Ալկատրաս անտի մակետը։ Խնդրեմ, այսպիսի տեսք ունի կղզին։ Ինչպես տեսնում եք, այն աշտարակը, այտենց աշտարակներ 6 հատ եղել է։ Ամեն աշտարակի վրա մարդ է հսկել եւ երբ տեսել է, որ ինչ-որ մեկը փախուստի է փորձում դիմել, միանգամից գնդակահարել է եւ սպանել է բանտարկյալին։ Ահա որ խիստ է եղել Ալկատրասի օրենքները, ու այսօր վիդեոյի ընթացքում շատ ու շատ բաներ կիմանաք Ալկատրասի մասին եւ իսկապես դուք էլ կապշեք, ինչպես ես ապշեցի, երբ իմացա այդ ամենը։ Խնդրեմ, սա այդ աշտարակն է, որի վրայից իրավունք են ունեցել կրակելու, եթե ինչ-որ տարօրինակ բան են նկատել։ Ինչպես նշեցի վիդեոյի սկզբում, եթե խախտում ես օրենքը, հայտնվում ես բանտում, իսկ եթե բանտում ես օրենքը խախտում, ապա հայտնվում ես Ալկատրասում։ Ալկատրասում են գտնվում աշխարհի ամենավտանգավոր հանցագործները, որոնցից էին Ալկապոնեն, Պուլիմիոն Քելին եւ Ռոբերտ Ստրաուս Պսիցիլովը։ Մնացած փաստերի մասին կխոսենք հենց Ալկատրասի ներսից, իսկ այժմ եկեք գնանք եւ հերթ կանգնենք, քանի որ հեսա նավը քիչ հետո շարժվելու է։ Ես պատկերացնում եմ ինչ հետաքրքիր է լինելու Ալկատրասի ներսում, իսկապես ավո շատ եմ երազել այսօրվա մասին, որ օրերից մի օր ես էլ կհայտնվեմ բանտի ներսում եւ ինքս կփորձեմ բացահայտել այդ բանտը։ Ահա Ալկատրաս գնալու հերթը, հիմա սպասենք, որպեսզի մեր հերթը գա մտնենք նավի մեջ։ Հավատես չի գալի, մի քանի վարկյանից մենք արդեն նավի մեջ ենք լինելու։ Դե ինչ արդեն նավի մեջ ենք, գնանք մի հատ նենց տեղ, որտեղից սիրուն երևալու է Ալկատրասը։ Դուրս, դուրս, որ նկարենք։ Եկել ենք Ալկատրաս։ Նավը շարժվեց։ Ահա որ լարված եմ, քանի որ շատ-շատ երկար եմ սպասել այսօրվան։ Այն Ալկատրասը։ Գնալով մոտենում ենք Ալկատրասին, իսկապես չեմ ամփերում երբեմն ոդքես դնելու Ալկատրասի մեջ։ Երևի 3 րոպեից արդեն կհասնենք Ալկատրաս։ Գնալով մոտենում ենք, գնալով սիրտս ավելի արագ է աշխատում։ Միշտ երազել եմ իմ աչքերով տեսնել, թե ինչ են ապրել ժամանակին աշխարհի ամենավտանգավոր հանցագործները եւ ինչերի միջով են անցել այդ տարիներին լեգենդար Ալկատրաս բանտում։ Ալկատրասը ամերիկացիները ասում էին Հելկատրաս, ինչը թարգմանաբար նշանակում է դժոխք։ Այո, ինչքան էլ դա ցավալի է, բայց դա փաստ է, որ Ալկատրասում ամեն ինչ կարծես այնպես լիներ, ինչպես դժոխքում։ Օրինակ, ինչ ալիքներ ա։ Մենք տպավորությունա, որ հեսա շուռ ենք գալու օվկիանոսի մեջ, լուրջ եմ ասում։ Այ հիմա հասկանում եմ, որ մարդկանց ուղղակի անհնար էր այնտեղից փախչել։ Դե քանի որ հսկողությունը ահավոր ուժեղ էր, բայց փախչելու դեպքում էլ անհնար կլիներ այսքան լողալ ու հասնել մինչև ապ, քանի որ տարածքում շատ-շատ են սպիտակ ակուլաները։ Դե ինչ հարգելիներս, ինչպես տեսնում եք, ես Ալկատրասի առջև եմ այս պահին գտնվում։ Հավատես իսկապես չի գալիս, որ այսքան մոտ եմ այս պահին կանգնած Ալկատրասին, բայց ինչպես գրված է Մայկայից եւ Պայուսակից վրա, հավատաք ես, քանի որ ես կյանքում ամեն ինչ էլ հնարավոր է, եթե մի բան շատ ես ցանկանում, ապա անհնարա, որ դա չկատարվի։ Իջնում ենք նավից եւ տեսնենք, թե ինչ դաժան պայմաններում են ապրել աշխարհի ամենավտանգավոր հանցագործները։ Նավից դուրս եկանք։ Ահա Ալկատրասը, հարգելիները, սա այդ լեգենդար բանտն է։ Դե ինչ քայլենք, փորձենք մուտք գործել Ալկատրասի ներսը եւ տեսնենք այն ամենը, ինչի մասին երազել եմ շատ ու շատ տարիներ։ Գնացինք ահա այդ աշտարակներից 6-ից մեկը, որի վերևում կանգնած է եղել հատուկ հրացանով հսկիչ, որ ինչ-որ տարօրինակ բան նկատի եւ միանգամից գնդակահարի եւ սպանի այն բանտարկյալներին, ովքեր փորձում էին փախչել Ալկատրասից։ Իդեպ ասեմ, որ Ալկատրասից փախչել ուղղակի անհնար էր։ Ալկատրասում եղել է ավելի քան 12 փախուստի փորձ եւ այդ 12-ից պատկերացնում եք, եղել է դեպք, այդ դեպքը եղել է առաջին եւ վերջին անգամ, որը հաջողվել է եւ անմիջապես այդ դեպքից հետո Ալկատրասը ամբողջովին փակվել է։ Քիչ անց կպատմեմ այդ դեպքի մասին, իսկ այժմ եկեք մուտք գործենք Ալկատրասի մեջ։ Խնդրում եմ, ես ամեն ինչ նայեք, ես պատերը։ Ոնց հասկանում եմ, ես այս պահին գտնվում եմ Ալկատրասի դիահերձարանի առջև։ Խնդրեմ, այս կողմի վրա եկեք։ Գնանք տեսնենք, թե որտեղ են հերձել մահացած հանցագործների մարմինները։ Ահա որ սարսափելի է ժողովուրդ, ես ամեն ինչը։ Ահա, խնդրեմ,
դիերին պարկեսեր են այստեղ եւ հերձել են ահա որ հետաքրքիր է շարժվենք առաջ տեսնենք ինչեր են կարողանում էլ տեսնել այստեղ այժմ խառը քայլում եմ կղզու վրա որպեսզի հնարավորինս ամեն մի անկյուն փորձեմ տեսնել այնուհետեւ փորձեն գտնել այն դուռը որտեղից մտնում ենք բանտախուցերի մոտ ու եկանք ուստեղ լրիվ փակա որտեղ գտնվում են ճայեր ուղակի մեզ ոնց հասկանում լրիվ ուրիշ ուղություն ա պետք գնալ դեպի վերև Los Angeles-ից ուղիղ 6.5 ժամ մեքենայով քշել ենք ու եկել հասել ենք հատուկ San Francisco, գիշերը մնացել ենք, որ այսօր մուտք գործենք Ալկատրաս, 640 կիլոմետր ճանապարհ է այդ։ Միգուցե բավականին ժանկա գնացել Ալկատրաս հասնելու համար ու կարծում եմ ապարդյուն չէր այդ չարչարանքները լավ վիդեո ստանալու համար, հաստատ արժի աշխարհի ծերն էլ հասնել։ Տարեկան Ալկատրասը այցելում ավելի քան 1 միլիոն տուրիստ, պատկերացնու՞մ եք ինչ կարգի լեգենդար ու առեղծվածային տեղ է Ալկատրասը, որ աշխարհի բոլոր ծայրերից այցելում են։ Օրինակ նավի մեջ շատ ու շատ մարդիկ կային, որ հատուկ ուրիշ երկրից հրել եկել հասել էին Ամերիկա, Սան Ֆրանցիսկո քաղաք, որպեսզի իրենց աչքով տեսնեն այս ամենը։ Դե ինչ հարգելիներս, ինչպես հասկանում եմ, այս բան ես գտնվում եմ հենց հիմնական բանտախցերի առջև, մտնենք եւ տեսնենք այն ամենը, ինչի համար ես այսօր գտնվում եմ այստեղ։ Արա, էսի բաննա, այստեղ լոգանք են ընդունել բոլոր բանտարկյալները, ինչպես տեսնում եք, իսկ այս կողմի վրա գտնվում է բանտարկյալների հագուստները, այն կողմի վրա գտնվում է իրենց կոշիկները, բանտարկյալների սանրերն է գտնվում, այստեղ տեսնում են բանտարկյալների բարձերը, ծածկոցները, ահա բանտախցերից մեկը, օր էսի ինչ նեղա եղել, հետ խնդրում եմ ստեղ նայեք, ու այս պայմաններում ապրել են աշխարհի ամենավտանգավոր հանցագործները։ Իդեպ մեզ տվել են հատուկ ականջակալներ, որով կարող ենք լսել այս ամենի պատմությունը, բայց ես արդեն տեղեկացված եմ ամբողջ պատմության մասին ու ձեզ կպատմեմ շատ ու շատ հետաքրքիր պատմություններ։ Սովորական բանտերում կալանավորներից շատերը ապրում էին սովորական կյանքով եւ չէին պատժվում։ Այդ իսկ վաճառով պետությունը որոշում կայացրեց ստեղծել Ալկատրասը, որտեղ օրենքները կլինեն ավելի դաժան։ Ալկատրասի բանտախցերի պատերը ավելի քան 70 սանտիմետր հաստության է։ Ալկատրասում կա 365 բանտախուց եւ ավելի քան 400 տեսախցի քսար։ Ամեն բանտախցի առջև կանգնում էր հսկիչ, պատկերացնու՞մ եք, ամեն մի բանտախուց ուներ իր հսկիչը, բայց այլ բանտերում 20 բանտախուցը ուներ 1 հսկիչ, պատկերացնու՞մ եք, եւ Ալկատրասի ամեն մի բանտախցում մնում էր ընդամենը 1 հոգի։ Ալկատրասում հանցագործները իրար հետ ընդհանրապես չէին կարող շփվել։ Միակ շփվելու ժամը դա ճաշարանի ժամն էր, երբ հասնում էր սնվելու ժամը, մարդիկ նստում էին 4 հոգով իրար հետ եւ միայն սնվելու ժամանակ իրավունք ունեին իրար հետ շփվելու։ Իսկապես ահա որ դաժան է եղել։ Ընդամենը 1 վայրկյան, երբ պատկերացնում եմ, ուղակի սարսափա անցնում մարմնից մեջով։ Ալկատրասը այնքան ամուր շինություն է, որ Սան Ֆրանցիսկոյի 1906 թվականի ավերիջ երկրաշարժի ժամանակ ոչ մի գրամ չի վնասվել Ալկատրասը եւ ոչ մի հատված չի փլուզվել, բայց Սան Ֆրանցիսկո քաղաքը ուղղակի ավերվել էր այդ երկրաշարժից։ Դե դուք պատկերացրեք ինչ կարգի բինտ շինություն է Ալկատրասը ու հատուկ դենց է սարքվել, որ ոչ մի ձև այստեղից փախուստ չլինի կատարել։ Ալկատրասի օրենքներն այնքան դաժան էին, որ հանցագործներից ուղղակի շատերը ինքնասպանություն էին գործում, քանի որ իսկապես անհնար էր դիմանալ այստեղի կանոններին։ Օրինակ մի հատ դեպք գիտեմ, որ բանտարկյալը չգիտեմ ոնց կացինը պատրաստել իր ձեռքով եւ կտրել է ինիսկ մատերը։ Այդքան դաժան է եղել ներսում, որ բանտարկյալներն իսկապես չեն դիմացել։ Եվ շատերը ուղղակի պահում էին իրենց ուտելիքը իրենց մոտ, հնեցնում էին եւ այդ հին ուտելիքը ուտելով թունավորվում եւ մահանում էին։ Այ այդպիսի ինքնասպանության դեպքեր ա գրանցվել Ալկատրասում, իսկապես ինչ որ պարագայում հասկանալի Ալկատրասում հայտնված հանցագործերին, քանի որ այստեղ եթե ընկնում էիր, ապա դուրս գալու տարբերակ չունեիր։ Քանի որ այստեղ չէին հայտնվում սովորական հանցագործները, այստեղ այն հանցագործներն էին, որոնց գոյությունը դրսում իսկապես ահավոր վտանգավոր կլիներ։ Դրա համար ստեղծվեց Ալկատրասը։ Ամեն մի բանտախուցը ուսումնասիրելուց իսկապես սարսափ եմ ես ապրում, թե մարդիկ ոնց են այստեղ մնացել։ Ինչքան էլ մարդ վտանգավոր հանցագործ լինի, մեկը սիրտը ցավում է իրենց համար, որ իրենց կյանքը իրենք անցկացրել են այս 4 պատի մեջ ու այս ճաղերից բացի ոչինչ չեն տեսել։ Մի վարքյան պատկերացրեք, մարդիկ ապրել են այստեղ, ընդամենը մի հատ զուգարան է եղել, ուրիշ ոչինչ, ահա որ է։ Օրեն ինչ հանդեղ գտնվում։ Շուտով ես այս պատմությունը շատ լավ գիտեմ ու հիմա ձեզ կպատմեմ։ Հələ մի հատ խնդրում եմ ստեղ նայեք։ Ինչպես տեսնում եք, այստեղ գլուխ է դրված եւ այս գլուխը իրականում ունի իր պատմությունը։ Ինչպես տեսնում եք, պատի տակ գտնվում է գթալներ եւ գթալների հենց առջև գտնվում է այն անցքը, որտեղից փախուստ են կատարել 3 բանտարկյալները։ Այո, Ալկատրասի պատմության մեջ ընդամենը 3 հոգու հաջողվել է փախուստ կատարել այս կղզուց։ Այժմ ցանկանում եմ ձեզ պատմել այդ առեղծվածային ու չբացահայտված
հայտված պատմությունը։ Ինչու՞ չբացահայտված, քանի որ այդ 3 հանցագործները, ովքեր փախել են բանտից, մինչ այսօր իրենց չի հաջողվել գտնել, պատկերացնում եք, մինչ օրս փախոստը մնաց չբացահայտված եւ պատճառ հանդիսացավ Ալկատրասի փակմանը։ Ինչպես տեսնում եք, այստեղ իմ հետևում գտնվում է այդ փախոստը, ինչպես է եղել։ Բանտարկյալները, ինչպես տեսնում եք, հալները էին վերցնում ճաշարանից, թակում վերում էին իրենց հետ իրենց բանտախցի մեջ։ Մորիս Ֆրանկին, Անջելին Ջոնը եւ նրա եղբայր Անջելին Քլերենսը մշակեցին մի պլան, որը իրենցից խլեց 14 ամիս, այո, ուղիղ 14 ամիս իրեն գթալներով, հորել են պատը, գտել են այն խողովակը, որը հանում է Ալկատրասի տանիք, եւ տանիքից ցածկել են օվկիանոսի մեջ։ Ամենատարօրինակը այն է, որ այդ ցածկից հետո իրենց այլևս չեն տեսել։ Բայց իսկապես ո՞նց է իրենց տենց բան հաջողվել անեն։ Իսկապես ահավոր ապշեցնող այդ իրադարձությունը, ահա այդ 3 հանցագործները, որոնք առաջին եւ վերջին մարտիկ էին, որ կարողացել են Ալկատրասիս փախուստի դիմել, բայց նաեւ վերջինն էին այդ պատմության մեջ, քանի որ ինչպես նշեցի, փախուստից հետո Ալկատրասը փակվել է եւ այլևս չի գործել, քանի որ դեպքն իսկապես շոկային էր եւ դրանից հետո ուղղակի բանտը մինչ օրս փակվեց։ Ինչպես տեսնում եք, այստեղ գտնվում է այն գլուխը, որը հենց հանցագործն է պատրաստել։ Երևի հիմա մտածում եք ո՞նց է իրեն հաջողվել սա պատրաստել։ Ինչպես տեսնում եք, գլխի վրա գտնվում է մազեր, որոնք հավաքել են բանտի Վարսավիրանոցից, այո, Վարսավիրի հետ իրենք պայմանավորվել էին եւ Վարսավիրին իրենց հատկացրել է մազեր։ Գլուխը անկեղծ ասած չգիտեմ ինչից է պատրաստված, բայց իհարկե լոգիկային մոտ է, որ գլուխը պատրաստված է հացի խմորից, որովհետեւ ուրիշ բան իրենց մոտ ուղղակի չի եղել, իսկ սա այն փորած պատն է, որը իրենք 14 ամսում գթալի օգնությամբ փորել են, խողովակով բարձացել են տանիք եւ այնտեղից ցածկատարել դեպի օվկիանոս։ Ինչպես տեսնում եք, այնտեղ գտնվում է հանցագործ Մորիս Ֆրանկի անձնական իրերը, այնտեղ կա գիտար, բանտում գտնվող երաժիշները իրենց երաժշտական գործիքներով հավաքվում եւ նվագում էին շաբաթական ընդամենը 1 անգամ եւ ընդամենը 2 ժամ իրենք իրավունք ունեին զբաղվել երաժշտությամբ, իսկ իրենց բանտախցերում եթե մի անգամ ինչ-որ ձայն լսվեր երաժշտական գործիքի, ինչքան էլ ցավալի է, բայց շատ դաժան պատիժ էր հասնում բանտարկյալներին, երևի հիմա մտածում եք այդ ոնց էին փորում գթալներով, որ հսկիչները չէին նկատում, իսկապես հիմա մարել է դա զարմանալի, բայց մեկ բան գիտեմ, որ նրանք փորում էին այն ժամանակ, երբ նվագախումբն էր նվագում, որպեսզի այդ երաժշտության ձայների տակ չլսվեր այդ գթալով փորելու ձայները։ Երևի հիմա մի բան էլ եք չմտածում, թե ոնց են կարողացել հաղորդակցվել իրար հետ այդ 3 հոգին։ Իրականում փախուստ կատարողները 4-ն էին, բայց 4-րդին չհաջողվեց այդ փախուստը կատարել, որովհետև իրենց պայմանավորված ժամին 4-րդ բանտակելի բանտախցի արչև կանգնած էր մնացել իր բանտախցիկի հսկիչը եւ 4-րդին չհաջողվեց ուղակի, բայց այն 3-ին հաջողվեց ցած կատարել օվկիանոս, որոնները կատարվել եւ ոչ մի դի չի գտնվել օվկիանոսից, ինչը ապացուցում է այն փաստը, որ իրենք չեն մահացել եւ իրենց հաջողվել է փախուստ կատարել, բայց իսկապես իմ ուղեղում չի կարում տեղավորվել ու չեմ կարողանում հասկանալ, թե ոնց է իրենց հաջողվել այնպես փախչել, որ դրանից ոչ մի դերակցություն իրենց մասին չի եղել։ Դա մինչ այսօր հանդիսանում է Ալկատրասի մեծ առեղծվածը։ Ինչպես տեսնում եք, այստեղ մի հատ բանտախուց կա, որը բաց է, այժմ ես մուտք եմ գործելու այս բանտախուցի մեջ ու պատկերացնում եք զգալու եմ այն ամենը, ինչ այդ հանցագործներն են զգացել այդ տարիների ընթացքում։ Սաղակի ահավորը։ Եստեղ 10 րոպեից ավել չեմ կարող ձգեմ, ոնց են այդ մարդիկ տարիներով ապրել այստեղ։ Իսկապես ահավոր է այս ամեն ինչ, մի հատ զուգարան, լվացարան ու նստելու տեղեր։ Պետք է մահճակալ օրենքով լիներ։ Ահավոր է այս ամեն ինչ իսկապես։ Ինչպես տեսնում եք, այստեղ գտնվում է այցելուների պատուհանը, որտեղ գալիս էին հարազատները բանտարկյալների։ Այստեղ նստում էին բանտարկյալները եւ տեսնում էին իրենց հարազատին այս պատուհանից այն կողմ։ Խնդրում եմ այս ապակու հաստությունը նայեք, կոտրված, չգիտեմ ոնց է հաջողվել կոտրել ընդհանրապես։ Դուրս եկա այս պայն բանտախցերի միջից, աշտարակ այս պայն հետևումս գտնվում, տեսնենք վրան գրված է թե ինչ հասա եղել։ Իմ հետևում այս պայն գտնվում է 1934 թվականի հրացան, որը այդ տարիներին եղել է ամենահզորը, ամենաարագը եւ շատ հեշտ է եղել այս հրացանով կրակել բոլոր այն մարդկանց, ովքեր փորձում էին փախչել Ալկատրասից։ Դե ինչ, այժմ միասին եկեք մուտք գործենք ճաշարան եւ տեսնենք, թե որտեղ են սնվել բանտարկյալները։ Ահա ճաշարանը։ Միայն այստեղ են կարողացել բանտարկյալները միմյանց հետ շփվել, այնել էլի հսկողության տակ։ Գնանք տեսնենք այն կողմի վրա ինչա գտնվում։ Բանտարկյալները այստեղ հերթ են կանգնել եւ իրենց սնունդը ստացել են այստեղից։ Ահա այսպիսի մեծ կացաների մեջ է եփվել ճաշերը։ Դե քանի որ Ալկատրասի հանցագործների քանակը շատ էր, պետք էր իրենց ապահովել սնունդով միաժամանակ, դրա համար այտենց մեծ կացաների մեջ էր պատրաստվում սնունդը։ Ինչպես տեսնում եք, սննդակարգն այստեղ գրված, օրինակ մարտի 21 1963 թվականի սնունդը եղել էր հարածձու, հաց, կարակ, կոֆե։ Սա ամենահին ձեռնաշխատաներից է, որը օգտագործվել է 1581-ից 1865 թվականին։
սեղանները, սա իրենց ուտելու ամաններն ա եղել, սա գթալները, սա ամանը, իսկ սա բաժակը։ Եթե դեռևս չես բաժանորդագրվել YouTube-ի անասալիքին, ապա փոքրացրու վիդեոն կտեսնես մի հատ նշան, ցեղ մի բաժանորդագրվելու նշանի վրա, որը գտնվում ա վիդեոյի ներքևում, որպեսզի այլևս բաժ չթողնես հետագա ավելի հետաքրքիր եւ մասշտաբային վիդեոները, նաեւ մինչեւ տարվա վերջ եկեք փորձենք հասնել 500,000 հետևորդի, ես հավատում եմ ձեր ուժերին։ Իսկ հավատակես պայուսակ իսկապես արդեն շատ քիչ ա մնացել, այնպես որ եթե ցանկանում ես սեպտեմբերին դպրոց այցելել հավատակես պայուսակով, ապա շտապիր այցելիր զանգագրախանութ կամ այցելիր զանգագրախանութի վեբսայթ, որի լինքը կգտնես նկարագրությունների բաժնում, կապչունի թե աշխարհի որ ծայրում ես ապրում եւ կապչունի թե Հայաստանի որ ծայրում ես ապրում, առաքում կա ամենտեղ, այնպես որ շտապիր ձեռք վերել։ Ռաֆոն մերը լեգենդալ մտա աշխատող էր մեզ բռնել, հարցեր տալի, ասում էր որտեղից եք, ասինք Հայաստան, սկսեց հայերի մասին ինչ գիտեր ասել, մեզ այն շատ բան գիտեր մեր մասին, լուրջ եմ ասում, պետք է հնարավորինս ուսումնասիրենք Ալկատրասը մինչև հետ գնալը, իսկ հետ գնալուն շատ քիչ ա մնացել, այնպես որ փորձենք տեսնել Ալկատրասի ամեն մի անկյունում ինչ ա գտնվում, այսինքն տեսարանը բացվում Ալկատրասից, ինչպես տեսնում եք Սան Ֆրանցիսկոյի 2 կիլոմետր հեռավորության վրա, աչուձախ չիշիկի հոտ ա գալիս, ահա որ շատ են թրջունները, ու այս թրջունների հոտն ա գալիս, ոնց հասկանում եմ կղզում, ստեղ նայեք ինչքան շատ թրջուններ կա Ալկատրաս կղզում։ Ինչպես տեսնում եք, այս փոքր բուտկայի մեջ էլի հսկի չէր նստում, խնդրեմ, այստեղ ինչ-որ աստիճաններ կա վերև բարձրացող, բարձրանք այս աստիճաններով վերև, տեսնենք վերևում ինչ ա գտնվում։ Ինչն ա, ստեղ, օօ, ես հասկացա թե սա ինչ տեղ, աստիճաններով բարձրացա եւ հայտնվեցի այս բաց տարածությունում, ուրեմն բանտարկյալներին հատուկ ժամով բերում էին այստեղ, որպեսզի մի փոքր օդ շնչեին բանտարկյալները, դե իսկապես ահավոր է այդ 4 պատի մեջ ուղակի անցկացնելը, ես իսկապես մտածում էի արդյոք կլինի սենց տեղ Ալկատրասում, փաստորեն կա, փաստորեն բանտարկյալներին մեկ-մեկ բերում էին այստեղ, բայց ինչպես տեսնում եք, պատն այնքան բարձր է, որ այստեղից փախչելն իսկապես անհնար կլիներ, վերևում էլ կա փշալարեր, հաստատ ոչ մի ձև այստեղից չի լինի փախչել։ Էլի եմ աստիճաններ տեսնում այստեղ, բարձրանանք այն հատվածը, տեսնենք այնտեղ ինչ ա գտնվում։ Հասանք սենց մի հատ վայր, բարձրանանք տեսնենք այստեղ ինչ կա։ Մտանք էլի բանտախցերի մոտ, սա նույն վայրն ա, որտեղ քիչ առաջ միասին ուսումնասիրեցինք, ու հարգելիներս Ալկատրասում ոնց որ մենակ մնացինք, բոլորը հետ են գնացել, կարողա չկարանանք ստեղից դուրս գանք, էլ նավ չլինի հետ գնացող, պատկերացնում եք, ասենք 24 ժամ մնայինք Ալկատրասում, լուրջ եմ ասում, երբ ներսում մարդ չկա Ալկատրասի, ահա որ վախենալու սարսափելի շինություն ա։ Խնդրում եմ ստեղ նայեք, քանի շերտ ճաղերով ապակված պատուհանները, օրա, մի հատ խնդրում եմ ստեղ նայեք, այս բանտարկյալը եղել ա նկարիչ, իր նկարած նկարներն ա, ստեղ գտնվում ա իր ներկերը, որով որ նկարներն ա արել, այն թղթի վրա գրված ա, թե ինչ է այս մարդը հայտնվել Ալկատրասում, թղթի վրա գրված ա, որ այս մարդը հայտնվել ա Ալկատրասում 1949 թվականին, առևանգման պատճառով, այսին բանտախցիկում ինչպես ասում եք երաժիշտ ա եղել, սեղանի վրա դոմինո կա, բայց ինչ ահա որ ա, չէ, մի հատ մահճակալ, զուգարանը հենց մահճակալի արջև եւ փոքր լվացարան, ինչպես տեսնում եք, ոչ վերև այսպես փակ ճաղերով մի հատ հատված է, այստեղ եղել է բանտի գրադարանը, այստեղ գրված է, որ ամեն բանտարկյալ տարեկան կարդում էր 75-ից 100 գիրք, պատկերացնու եք ինչ շատ է դա, թե քանի որ բանտում անելիք չկա, միակ զբաղմունքը երևի գիրք կարդալն ա եղել, այսուր մտա ժողովուրդ, այստեղ գտնվում է այն բանտախցերը, որտեղ լույս ընդհանրապես չի եղել, ինչպես տեսնում եք, այստեղ ճաղերն ա, եւ մի հատ էլ այսպես հազ դուռ ա եղել, որով փակվել է ընդհանրապես լույս չեն տեսել այստեղ մնացող մարդիկ, ես ապշ մեն ուղակի շատ սարսափելի այս ամենը, կարանք ներսը մտնենք, լարի, որ այս ինչ ա, ժողովուրդ, պատկերացնու եք, մի հատ է դուռը փակվի ու մթության մեջ այստեղ գետնին ուղակի նստես, իսկապես ահավոր է այս ամեն ինչը, these are the solitary cells, these are the dark cells, աշխատակից հենց դուր անցավ ու ասեց, որ 100% անոց մութ ա ներս եղել ու ընդհանրապես լույս չեն տեսել այս բանտախցերում մնացած մարդիկ, այստեղ գրված ա, որ այս մթությունը ավելի վատ ա, քան աշխարհի ամենացուրտ հատվածում, ու այս մարդիկ են հանցագործներն, ովքեր մնացել են այս սենյակում, պատի վրա գրված ա, որ այս մարդկանց ավելի վատ են վարվել, որ նույնիսկ անդակի կենթայիներին դեռ չեն վարվի։ Մենակ այս տեսարանը ահավոր է, որ ճաղա ու ընդդեմից է մի հատ դուռը փակվում, ուղակի սարսափելի է այս ամեն ինչը։ Ինչ է կանում։ Այդ չի կարելի էլի, հա, վատ բաներ է կան, հիմա որ ես նստել եք, որ ձեզ դուր եք գել, հա, այ մարդ։ Քակ չուտեի, չգայ չնստեք։ Մեղքի դեմքով կայնը նկարվել է, լավ ա եղել։ Փոքր երեխա էր, մորը ասում էի բերթա նստելու էդի։ Դրա սանձերը ասի քաշի ասի։ Ինենց մարդ էր, ինենց բարիսիրտ ներընկավ շրջապատ փչացավ։
Որքուրի հետ շատ են կոֆե խմել։ Հա գալի խանգարում, կոնֆետ է գողանում։ Ասում եմ՝ մի գողացի, արի ասա կտամ, թե կգողանում։ Իսկ այս բանտախցի մարդիկ նույնիսկ ճաշարան գնալու իրավունք չունեին, իրենց ուտելիքը այս անցքից էին տալիս։ Ինչպես ասում եք, ներքը նույնիսկ թափված է, ինքը շատ են բռնել այս ճաղերից, ներքը թափվել է։ Այս բանտախցի մարդիկ շատ պրոբլեմատիկ էին ու շատ էին կռիվներ անում, դրա համար իրենց լողանալու տեղերն էլ ցենց առանձին ա եղել, այստեղ են լողացել իրանք, հատուկ այս ցենց ճաղերի մեջ։ Մենք ցենց նոր էս աշխատող եկավ զգուշացրեց, որ 10 րոպեից նավը շարժվում է։ Այդ իսկ պատճառով արդեն պետք է լքենք Ալկատրասը, գնանք արդեն նավի մոտ եւ հետ շարժվենք։ Դա վեր չէ, բայց դե աշխատողի վրա իր հեվգունդը շատ խնդալու էր, ինքը բանտում աշխատում է հեվգունդը։ Մի ձևի տխուր եմ, որ լքում ենք Ալկատրասը, այսքան սպասել է այսօրվան ու չեմ ուզում ուղղակի վերջանա այսօրը։ Նավը շարժվում է, այնպես որ պետք է շատ արագ հասնենք։ Ուրիշ նավով ենք, ինչպես տեսնում եք, հետ գնում, այստեղ մի հատ տարածք ունի վերևը։ Խոսով եմ վայելել եք վիդեոն սկզբից մինչև վերջ, եթե այդպես է եւ մինչև այստեղ նայեցիք, մեկնաբանությունների բաժնում քո կողմից դիր պլյուս, այս վիդեոյի տակ հավաքում ենք 30,000 լայք, քանի որ շատ ջանք է գնացել, որ գանք հասնենք Ալկատրաս։ Բաժանորդագրվեք Instagram-ից, որպեսզի տեսնեք իմ առօրյա կյանքը։ Դե ինչ հարգելիներս այսօրվա համար պատրաստել է այսքանը։ Լավ մնացեք, հանդիպենք հաջորդ շաբաթօրը։ Ցտեսություն։